Միացյալ Նահանգներում սկսվել է դիվանագիտական լայն վերաձևավորում։ Թրամփի վարչակազմը հետ է կանչում շուրջ 30 կարիերային դիվանագետի, այդ թվում Հայաստանում դեսպան Քրիստինա Քվինին, որպեսզի արտերկրում Միացյալ Նահանգների ներկայությունը լիովին աշխատի America First առաջնահերթություններով։ Հայաստանի համար սա պետք է լինի ոչ թե պարզապես կադրային փոփոխություն, այլ արագ արդյունքների պահ։ Նոր դեսպանից ակնկալիքը շատ կոնկրետ է՝ առաջին իսկ օրերից գործարկել ռազմավարական գործընկերության ամբողջ գործիքակազմը իրական աշխատող ծրագրերով։ Անվտանգություն, շարունակական համատեղ վարժանքներ, սպայական կրթություն, բժշկական և լոգիստիկ աջակցություն, պաշտպանական բարեփոխումների գործնական խորհրդատվություն, սահմանների դիմադրողունակություն, մաքսային և սահմանային կարողությունների ուժեղացում, հակամաքսանենգ և կիբեռպաշտպանական համագործակցություն, հիբրիդային սպառնալիքներին համատեղ արձագանք, էներգետիկ անկախություն, էլցանցերի արդիականացում, կորուստների կրճատում, կուտակիչ համակարգեր, նոր տեխնոլոգիաներ և քաղաքացիական միջուկային ծրագրի շուրջ հստակ աշխատանք, տնտեսություն և ներդրումներ, ամերիկյան բիզնեսի համար հստակ մուտքի ճանապարհ, նախագծերի քարտեզ, ֆինանսական գործիքներ և ներդրումային փաթեթներ Հայաստանում, տեխնոլոգիա և կրթություն, արհեստական բանականություն, կիսահաղորդիչներ, ինժեներական կրթություն, ստարտափների ուղիղ գործընկերություններ, ժողովրդավարություն և արդարադատություն, հակակոռուպցիոն, դատական և ինստիտուցիոնալ աջակցություն, վստահությունը պետության նկատմամբ ամրացնելու համար։ Եվ մեր չափանիշը պետք է լինի մեկը՝ յուրաքանչյուր համաձայնություն ժամկետով, ֆինանսավորմամբ և տեսանելի արդյունքով։ Հայաստանում Միացյալ Նահանգների նոր դեսպանից սպասում ենք բացառիկ պաշտոնավարում։